գործոնները չեն կարող անել հայտարարություններ, որոնք հակասում են իշխանությունների քաղաքական գծին։ Իշխանության մեջ գտնվողը չի կարող ասել, որ մենք պետք է ճանաչենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Ես 10 րոպե հետո նրան աշխատանքից կազատեմ։ Իշխանության մեջ գտնվողը չի կարող տարածքային պահանջներ ներկայացնել որևէ հարևան երկրի։ 10 րոպե հետո ես նրան աշխատանքից կազատեմ։ Իշխանության մեջ գտնվողը իրավունք չունի որևէ քաղաքական գծի նկատմամբ վերադասի հայտարարություններ անել։ Բոլոր այն մարդիկ, ովքեր գտնվում են իշխանության մեջ եւ ցանկանում են քննադատել իրենց վերադասներին, պարտավոր են դիմում գրել, ներկայացնել հրաժարական, այնուհետև գնալ շտել ուրեմն թևքերը եւ անխնա քննադատել բոլորին։ Պոպուլիզմը կործանեց Հայաստանը, պոպուլիզմին պիտի վերջ տանք։ Փրկենք հայրենիքը։